Այս տեսանյութում խոսելու ենք իոնների մասին, բայց մինչև իոնների մասին խոսելը, ևս մեկ անգամ կանրադառնանք տարրերին։ Օրինակ, դիտարկենք ածխածինը։ Ենթադրենք ունենք ածխածինի ատոմ։ Ինչ գիտենք այդ ատոմի մասին։ Նայելով ածխածինի ատոմային համարին, կարող ենք ասել, որ այն ունի 6 պրոտոն։ Եվ քանի որ ատոմն էլեկտրաչեզոք մասնիկ է, այն կունենա պրոտոնների թվին հավասար թվով էլեկտրոններ, այսինքն 6 էլեկտրոն։ Հենց այս մասնիկների հավասար քանակությունն էլ պայմանավորում է ատոմի էլեկտրաչեզոք լինելը։ Եթե ատոմն ունենա տարբեր թվով պրոտոններ ու էլեկտրոններ, այն կվերածվի լիցքավորված մասնիկի՝ իոնի։ Օրինակ, ինչ կլիներ, եթե ունենայինք 6 պրոտոն և 5 էլեկտրոն։ Ուշադրություն դարձրեք, որ մենք կրկին ունենք 6 պրոտոն։ Պրոտոնները այն մասնիկներն են, որոնք որոշում են տարը, այսինքն կրկին գործ ունենք ածխածին տարի ատոմի հետ։ Բայց հիմա պրոտոնների թիվը մեկով ավելին է էլեկտրոնների թվից, ուստի դրական լիցքը գերակշռում է, և արդեն ունենք ածխածնի դրական իոն։ Իսկ ինչ, եթե ունենայինք 5 պրոտոն և 6 էլեկտրոն։ 5 պրոտոն պարունակող ատոմը բորի ատոմն է։ Բորի էլեկտրաչեզոք ատոմն ունի 5 պրոտոն և 5 էլեկտրոն, բայց մեր օրինակում էլեկտրոնների թիվը 6 է։ Այս դեպքում էլեկտրոնների թիվը մեկով ավել է պրոտոնների թվից, ուստի ունենք բորի բացասական իոն։ Ստացվում է, եթե ունենք անհավասար թվով պրոտոններ ու էլեկտրոններ, ունենք լիցքավորված մասնիկ և ատոմ բառի փոխարեն օգտագործում ենք իոն հասկացությունը, ընդ որում դրական իոնները կոչվում են կատիոններ, իսկ բացասական իոնները անիոններ։ Քննարկենք մի քանի օրինակ։ Պլատինի ատոմն ունի 74 էլեկտրոն, իսկ դրա զանգվածային թիվը 195 է։ Պետք է գտնենք պրոտոնների, նեյտրոնների թիվը և որոշենք լիցքը։ Պլատինի ատոմային համարը 78 է, ուստի այն ունի 78 պրոտոն։ Ստացվում է պրոտոնների թիվը 4-ով ավել է էլեկտրոնների թվից, այսինքն լիցքը կլինի 4+։ Արդյունքում ունենք պլատինի դրական իոն, որին այլ կերպ կարելի է անվանել պլատինի 4+ կատիոն։ Վերադառնանք հարցին, այժմ պետք է գտնենք նեյտրոնների թիվը։ Ինչպես գիտենք, զանգվածային թիվը հավասար է նեյտրոնների և պրոտոնների թվի գումարին։ Ուստի նեյտրոնների թիվը որոշելու համար զանգվածային թվից, այսինքն 195-ից, կանենք պրոտոնների թիվը 78։ Ստացվում է ունենք 117 նեյտրոն։ Այսպիսով, եթե ունենք հավասար թվով պրոտոններ ու էլեկտրոններ, գործ ունենք էլեկտրաչեզոք ատոմի հետ։ Բայց եթե պրոտոնների ու էլեկտրոնների թվերը հավասար չեն, ապա տվյալ ատոմը կամ մոլեկուլը կվերածվի իոնի, ընդ որում դրական իոններին կանվանենք կատիոններ, բացասական իոններին՝ անիոններ։